Հուլունք առ հուլունք Ադահավետիսյանը տարիները պատմում է իր մասին։ Հնագույն ժամանակներից ավանդված դեկորատիվ կիրառական արվեստի տարբեր տեսակների նկատմամբ Ադայի հետաքրքրությունը պատանեկան տարիքից սկսվեց։ Ասեղնագործության ամենապարզ այբ ուբենը յուրացրեց 13 տարեկանում։ Դեկորատիվ կիրառական արվեստի բոլոր դրսևորումները Ադահավետիսյանի ստեղծագործություններում են՝ կաշվե, կտորե զարդեր, զարդանախշեր, կրծքազարդեր, թևնոցներ, մատնիկ մարջան ու ապարանջան ամենատարբեր բնանյութով։ Մետաքսյա տպագրության և հուլունքագործության բացառիկ տեխնիկայով են առանձնանում Ադայի գործերը. Սրբապատկերներ, բնանկար ու մինչև անգամ դեկորատիվ զարդակար հագուստի վրա։ Հուլունքագործության և ասեղնագործության կատարելագործման տարիների ֆոնին Ադայի զորանոցային կյանքի հիշողություններն են և պատերազմից պատերազմ ձգվող սպասումները։ 2018 թվականին Ադա Ավետիսյանը Արցախում մասնակցում է պաշտպանական շրջանների, սպայակազմի և հրամկազմի ընտանիքների համար կազմակերպված ստեղծագործական ցուցահանդես մրցույթին և գրավում առաջին մրցանակային տեղը։ 2019-ին Եվրոպական տարբեր պետություններում համագործակցության ծրագրի շրջանակներում և ցուցադրվում է և տալիս վարպետության դասեր։ Ապրիլյան քարորյան, ապա 44-օրյա պատերազմը տակնու վրա են անում Ադայի ստեղծագործական աշխարը, որդիներին և ամուսնուն սպասող կինը պատերազմի օրերին և կամավոր էր և պահանջատեր։ Այսօր Ադա Ավետիսյանը շատ մեծ համբերությամբ իր երազանքները պահետալ հուլունքներին, շարելով խաղաղություն։ Ես ծնվել եմ Հայաստանի Հանրապետությունում, քաղաքի Երևանում, բայց ապրել եմ Սանկտ Պետերբուրգում, հարազատ քույրս ապրում էր քաղաք Մոսկվայում, տեղափոխվեցի ես, այսինքն դինացի այցելության իրանց մոտ, և այնտեղ ծանոթացա Արցախցու հետ, ամուսնացանք, ամուսնուս այդ ժամանակ սովորում էր Ֆրունզեի բարձրագույն ակադեմիայում, արդեն 25 տարի է իրար հետ ենք։ Մեր ավակ որդին ծնվեց Մոսկվայում, ինքը արդեն 1.5 տարեկան էր, երբ որ մենք տեղափոխվեցինք Արցախ, ինքը պետք է նշանակվեր, որտեղ ինքը Արցախից էր մեկնել այնտեղ սովորելու, և ես իրար հետ ապրել եմ գրեթե ամենտեղ, բոլոր պաշտպանական շրջաններում ինքը ծառայել է, միշտ առաջնագծում է ծառայել, մինչև նույնիսկ այս վերջերքս, արդեն ինքը 32 տարի է բանակում է։ 2016 թվականին, երբ որ սկսվեց քառորյա պատերազմը, ամուսինս Արցախում էր ծառայության մեջ, ավակ որդի սովորում էր այն ժամանակ ավիացիայի ակադեմիայում, քաղաք Վորոնեժում, Ռուսաստանի Դաշնության, իսկ փոքր որդից դեռ դպրոցական էր։ Դե, իհարկե, ես ոչ մի կերպ դուրս չեմ եկել Արցախից, որովհետև չէի կարող թողել տունը, տեղը, այնտեղը, ամուսինս, այնուամենայնիվ պատերազմից հետո անմիջապես մոտ մեկ ամիս հետո ես իմ հիմնական աշխատանքից դուրս եկա, իսկ 20 թվականի պատերազմը ցավոք սրտի շատ դաժան, շատ ցավալի, որտեղ բոլորիս կյանքը բաժանվել է մինչ և հետո, ահա երկու որդիներս ժամկետային ծառայողներ են եղել 9-րդ պաշտպանականի Ջաբրայելում, ամուսինս առաջի զորավարամիավորման կորպուսում Ստեփանակերտում էի, մեր բնակարանում այդ ժամանակ, երբ որ պատերազմը սկսվեց, և ամբողջ երկու շաբաթ եղել եմ նկուղում։ Մենք ապրում ենք ամենավերջի հարկում, և հնարավորություն չունեի բարձրանայի վերև, մնացի նկուղում երկու շաբաթ։ Իմ արդեն հնարավորություն չկար այնտեղ մնալու, որովհետև ավել շատ էին ռմբակոծում և շատ ավելի վտանգավոր էր մեր համար, քանի որ մենք բնակվում ենք Ստեփանակերտում սպայական շենքում, և դա նաև Տիրախի տակ էր, հենց առաջի օրն էր նույնիսկ կպել էին մեր կողքի շենքին, և շատ վտանգավոր էր այնտեղ, մի քանի հոգի էինք ընդամենը, մնացել կանանցով, դժվար էր, և շատ ցավով եմ այդ ամենը հիշում, որովհետև հասկանում եմ, որ իրականում շատ բարդ ճանապարհ ենք անցել մենք, ես միակն էի մեր շենքում գրեթե, որ ամբողջ ընտանիքը առաջնագծում էր և այդ արհավիրքում էր գտնվում, կարելի ասել մի ամբողջ ընտանիք կործանման մեջ, բայց հոկտեմբերի 9-ին մենք որ դուրս եկանք
Ստեփանակերտից դեպի Գորիս քաղաք։ Հենց հաջորդ օրը իմ փոքր որդին Հադրութի մատույցներում վիրավորվել է։ Սպայի կյանքը փրկելով։ Իրանից մենք ընդհանրապես ոչ մի լուր չունենք առաջի ըստ վարկյանից պատերազմի սկսված մինչև հոկտեմբերի 7-ը, որովհետև իրանք եղել են շրջափակման մեջ, հետո արդեն կորել էին և շատ բարդությունների մեջով անցել։ Ինքը ընդամենը 18 տարեկան էր 2 ամսվա ծառայող, իսկ ավակ որդիս բազմաթիվ անգամ եղել շրջափակման մեջ և վերջում արդեն հույս չունենք, ճիշտն ասած, որովհետև իրանք վերջի շրջափակում եղել են Ֆիզուլիում, չգիտենք ինչ պիտի սպասենք։ Դե ամուսինս էլ շատ վատ, որովհետև կորպուսը ուներ և ջրականում, և կուբատլի, և ունեին իրանք տենց բրիգադաներ, որոնք որ իրանց ենթակայության տակ էր, և ինքը որպես ղեկավարանց ընդեղ անընդմեջ խրամատներում վարում էր և պատշաճ ձևով կռիվ էին տալի ըստ իրանց ուժերի, այսպես ասած։ Դե երբ որ տղաս վիրավորվեց, մահազանգ ստացա, ես այդ ժամանակ Գորիսում էի, իսկ շտապօգնությունը բերում էր հատվածներով, այսինքն Սիսիան, Գորիս ու մի շտապօգնության մեջ 5-6 հոգի վիրավորներ էին, տղաս ու այդ իր ում կյանքը, որ փրկել էր ինքը, սպան, ջահել երիտասարդ սպա, իրանք իրար հետ էին այդ ամբողջ ժամանակահատվածում, մինչ վիրավորվել է, իհարկե հենց առաջի րոպեները, երբ որ պատերազմը սկսվել է, ինքը մտել է Ջաբրայելի եկեղեցուց, իրանք խաչը, մեր պետական խաչը դուրս են հանել և գիրքը։ Իսկ երբ որ վիրավորվել են պայթյունի ժամանակ, անընդմեջ գիշերցերեք այդ իր ուսապարկը իր հետ է եղել ու այնտեղ եղել է այդ խաչը և բազմաթիվ փաստաթղթեր է եղել, որ ինքը մտել է գունդ առանց վախենալու, ես նույնիսկ հիմա երբ որ պատկերացնում եմ, չեմ կարողանում ուղղակի համակերպեմ, ոնց է ինքը կարողացել առանց վախի բարձրանա, մտնի, երբ որ արդեն իրականում այնտեղ վիճակը շատ ծանր էր։ Բայց այնուամենայնիվ ինքը փաստաթղթեր էլ է այնտեղ անձնագրեր է եղել ինչ-որ և զինվորական գրքույկներ է եղել, բոլոր այդ հենց հավաքել, լցրել այդ իր ուսապարկի մեջ և այնտեղից դուրս է եկել այդ խաչի և գրքի հետ։ Հադրութի մատույցներում, երբ որ շատ վատ վիճակ էր արդեն այդ ժամանակ, ինքը կորցրել է, որովհետև երբ որ իրանք վիրավորվել են, բացի այդ ուսապարկը, նույնիսկ շորերն էլ այսինքն ատուդարնևալնի, բոլոր այդ շորերը իրանից պոկել է։ Շատ էր անհանգստանում, շատ վատ վիճակում ես իրան տեսա, որովհետև այդ ստրեսային վիճակ, տեղափոխեցին Երևան Արտմետ բժշկական կենտրոն, որի համար, որ ես ամբողջ կյանքովս շատ շնորհակալ եմ և գուցե և պարտք եմ իրանց, որովհետև իրանք ամեն ինչ անում էին, որ բժշկի փոխտնօրենը, բժշկ Ղարիբյան Արայիկը ամեն ինչ անում էր մեր համար, նույնիսկ որ ինձ էլ տեսան, որ ես էլ առանց հագուստի, առանց ոչ մի բանի, կիսատկլոր վիճակում դուրս եմ եկել, հասկացան, որ ձեր պետք օգնություն ինչ-որտեղ, թե հոգեբանական օգնություն, թե հագուստով, ամեն ինչով իրանք ինձ օգնեցին, ես շատ շնորհակալ եմ։ Փոքր տղաս Տիգրանը վիրավորումից հետո մի 2.5 ամիս հետո, երբ որ ինքը իր վիրավորումից, որ արդեն իր վերքերը բոլոր լավացան, դե ինքը ֆիզիկապես առողջ, ջահել, Փառք Աստծո, տենց շատ վնասվածքներ չուներ, ինքը այդ ժամանակահատվածում ծանր կովիդ տարավ, իրան մեկուսացրեցին և դրանից հետո իրան տեղափոխեցին հոկտեմբերյան։ Հոկտեմբերյան ժամանակավորապես, իսկ դրանից հետո ինքը պնդեց, որ պիտի անպայման վերադառնա Արցախ և շարունակի իր ծառայությունը։ Դա իր ցանկությունն է եղել և
հասկանալով, որ արդեն ինչ ճանապարհ են իրանք անցել, մենք որպես ծնող արդեն չենք կարող ոչ մի բան անել, դա արդեն իր որոշումն էր։ Ինքը հիմա ծառայում է եւ նոր իմացել են այդ Ջաբրայելի Խաչի պատմության մասին, եւ այն մարդիկ, ովքեր որ կառոցել են, ես իրանցից եմ շատ շնորհակալ, որ իրանք գնահատել են երեխայի արարքը, եկել են նկարահանումներ աղել եւ հիմա դոկումենտալ ֆիլմ է պատրաստվում այդ ամենի մասին։ Ես շնորհակալ եմ իրանցից։ Պատերազմը շատ սարսափելի է, ես երբեք չեմ պատկերացրել, որ կարող եմ ես ինքս այս կարգի պատերազմ տեսնեմ, կամ իմ մորթիները լինեն մասնակիցներ ու անմիջապես հենց առաջի գծի մասնակիցներ։ Նույնիսկ նորից եմ կրկնում, ես չգիտեմ ոնց ուրիշ ծնողներ, մայրեր կամ չգիտեմ բարեկամներ, ես հույս չունեի։ Ես ամեն վարկյան ավակ որդուցս շատ անհանգիստ էի, որովհետև ինքը իրականում շատ վատ տեղերում ա եղել եւ 44 օրվա ընթացքում թող լինի ընդամենը 10 զանգ, բայց դա եղել ա կարճ զանգ ու միայն մի խոսք՝ «Я живой»։ Վերջ, դա ա եղել։ Շատ սարսափելի ապրումներ եմ ունեցել, շատ դժվար, բայց նաեւ դա ինձ չի խանգարել, նույնիսկ ես իմանալով, ես գիտեի, ես ամեն քայլափոխը իմ որդիների գիտեի, որտեղ ամուսինս ամեն ինչ ասում էր ինձ, որպեսզի ես իմանամ իմ երեխաները, եթե մի բան պատահի, որտեղ դա մեր ընտանիքի պատմությունն է, ես պետքա իմանայի ամեն ինչ, բայց իմանալով իհարկե ես ավելի ծանր ու ավելի շատ վատ ու մինչ օրս էլ այդ ապրումները դեռ իմ մեջ ապրում են։ Իմ զգացողությունը կտրուկվածացավ դեկտեմբերի վերջին։ Եվ անընդ մեջ, թեկուզ եւ պատերազմը վերջացած էր, բայց անընդ մեջ այդ լրահոսի մեջ, անընդհատ այդ ամեն ինչից, որպեսզի կտրվեի, ես հասկանում էի, որ ինձ պետքա նորից աշխատել, որովհետեւ այս աշխատանքը, այն ինչ որ որի զբաղվում եմ, ես դա բազմաթիվ անգամ ասել եմ, որ դա թերապիա է նույնիսկ։ Եվ բժշկների ցուցումից ելնելով, ես պետքա դեռ մի քանի ամիս ապրեի, ու 6 ամիս պետքա լինեի Հայաստանում, Երևանում կոնկրետ, որովհետև տատանողականություն կար ճնշման հետ եւ սրտի հետ կար շատ լուրջ խնդիրներ ունեի։ Այդ ժամանակահատվածում ես մի բան հասկացա, վերակենդանացման բաժնում պարկած ես մի բան հասկացա, որ ինչքան հզոր ենք մենք, բացի մեր ազգից, մենք հենց կանայք, որովհետև իրականում շատ-շատ մեծ ապրումներ, այդ ամենը մենք տանում ենք մեր վրա, հա, ու դու հասկանում ես, որ իրականում դու ուժեղ ես, միայն թե արցունքներն ա, որ մեզ ցույցա տալիս, որ մենք թույլ ենք, ու վերջ։ Ես որոշեցի, ու այդ ժամանակահատվածում, ճիշտ ասած, միշտ եղել են իմ մոտ տարբեր մտախաղացումներ իմ աշխատանքի հետ կապված, զորագործության հետ, բայց կոնկրետ այդ ժամանակահատվածում ես ուզեցի ստեղծեմ հայ կնոջ կերպարը։ Ծնվեց Անահիտը, ծնվեց Արմենուհի, ծնվեց Մանեն, այդ ու մի քանի կերպարներ, ասենց աչքիս դեմով ես արդեն իրանց պատկերացնում էի։ Երբ որ արդեն մի փոքր իմ առողջությունը կայունացավ, հենց անմիջապես ես հասկացա, որ ես պետք է աշխատեմ, որ էլ չի կարող ասենց շարտակվել ու անընդ մեջ այդ լրահոսի մեջ լինել, անընդհատ սոցկայքերում այս կայքից այն կայք ու կարդալ այդ նորությունները, ես հասկացա, որ դա բերելու է ինչ-որ մի հատ շատ վատ կետին հասցնի։ Ստեփանակերտից ամբողջ իմ հումքը վերեցի Երևան եւ սկսեցի այն տանը, որտեղ որ ես ապրում էի, սկսեցի աշխատել, արարել եւ գտա մարդկանց, ովքեր որ ինձ օգնեցին, ինձ պետք էր, որ իմ պատկերացումը ես իրականացնեմ, բայց իրականացնելու համար միայն ես չէի կարող, որտեղ դա միայն ինձնից չէր կախված, այ կախված է նույնիսկ տպագրությունից, նրբաթախտակի վրա ինչ որ այդ կերպարը, եւ ես շարունակեմ իրա վրա աշխատել։ Եվ ես գտա այդպես ընտանիք, որոնք որ զբաղվում են ամուսիններով տպագրությամբ, իրանք ունեն իրանք սեփական տպարան եւ իրանք ինձ օգնեցին։ Նույնիսկ իմ պարկերը, իմ տուփերը, որոնք որ անպայման այնտեղ նշված է եւ լոգոն եւ պարտադիր պայմանը ա եղել, որ այնտեղ պետք է նշվի Made in Artsakh։
Եթե նույնիսկ ես ապրում եմ Հայաստանում եւ դեռ ստեղծում եմ, դա ինձ չի խանգարում, որ դա լինի Արցախի կողմից ներկայացված։ Եվ ես փորձեցի, իմ մոտ ստացվեց, եզրեցի իմ կայքերում, շատ լայն ճանաչում ստացավ այդ հայ կնոջ կերպարը, գրեթե ինքը կա ամբողջ աշխարհում, կան եվրոպական երկրներում, կա Միացյալ Նահանգներում եւ նույնիսկ հիմա կա Edge Միացյալ Նահանգներում, որոնք որ վերավաճառքի են։ Իհարկե իմ թույլ տվությամբ Ռուսաստանի Դաշնությունում, Հայաստանի եւ նույնիսկ չեմ էլ ցանկացնի, որ 21 թվականի ընթացքում 8000 հատ կրծքազարդ եմ պատրաստել տարբեր ոճի։ Եվ հպարտ եմ նրա համար, ոչ թե որ դա իմ համար միջոց էր աշխատելու կամ արարելու եւ ամբողջ աշխարհին ցույց տալու, որ Արցախը կա, նա ապրում է եւ ապրելու է, եւ մենք շատ հզոր ենք։ Շատ հոգեհարազատ պատկերներ, որտեւ դա մեզ շատ մոտիկ է։ Եվ կոնկրետ այս կարգի աշխատանքները, որոնք որ շոգոգրաֆիա է կոչվում, եւ աշխատանքները չեխական ումկովեմ ես աշխատում, իրանք շատ գեղեցիկ են, գույնային համադրությունները ընտրում եմ ես եւ փորձում եմ այնպես ներկայացնել, որոնք որ իրանք լինեն գեղեցիկ, բնական, ինչ որ միտեղ ճոխություն է իրա մեջ, հա, եւ շրջանակներն եմ աշխատում ընտրել համապատասխան, համահունչ պետք է ամեն ինչը լինի, այսինքն եւ հետաքրքիրը նաե որ տարեկան 80-ից 100 հատ մենակ սրբապատկերներ եմ կարում։ Ես ընդհանրապես տարբեր թեմատիկ աշխատանքներ եմ կարում։ Դա կապ չունի սրբապատկեր լինի իմ համար, նատյուրմորտ լինի իմ համար, տարբեր։ Եվ բայց այսօրվա դրությամբ բացի ասենք նկարները ասեղնագործելուց կամ ասենք ունկագործությունից բացի, նաև շատ աշխատում եմ այն, ինչ պահանջում է շուկան, իսկ շուկան պահանջում է զարդեր։ Շատ մեծ տեսականի աշխատանքներ ունեմ, որոնք որ կատարում եմ բնական քարերից, որտեղ ինձ շատ դուր է գալիս, եւ հետաքրքիրը նաեւ որ ջահելներն են հավանում, ոչ թե միայն մեծերը, այլ նույնիսկ այսօրվա սերունդն էլ շատ մեծ հավանություն տալիս բնական քարերը, եւ պատվիրատուները բավականի շատ են։ Ես էլ փորձում եմ հասցնել բոլորին գողացնել։ Նույնիսկ հագուստի վրա, նույնիսկ պայուսակների վրա, նույնիսկ ամեն ինչի վրա, այն ինչ որ հնարավոր է, փորձում եմ ստեղծել իմ սեփական գրաֆիկական աշխատանքները, այն ինչ որ ես ներկայացնում եմ, ես ցույց եմ տալիս իմ կայքերում, դա բոլորը իմ մտահղացումներն են, որոնք որ ես ժամանակի ընթացքում ուզում եմ իրանց կյանք տալ, այսինքն պայուսակի վրա, ասենք թե ինչ որ մի բան անել, եւ ամբողջովին ձեռքի աշխատանք է, կարում եմ նույնիսկ ձեռքով առանց կարի մեքենայի ասեղնագործում եմ, օրինակի համար թեկուս եւ շատ ադուրս գալի շորերի վրա, ասենք հագուստի վրա, ձեռքերի վրա, հա, ասենք թևերի վրա, թե այո, թևերի վրա, ու ինձ շատ դուր է գալիս դա, բայց ես ուզում եմ, որ իրանք տարբեր են, որովհետև դա զուտ գրաֆիկական աշխատանք է արդեն, եւ դա իմ ստեղծածն է, դրա կրկնօրինակը չի կարող լինի, որտեղ ամեն վարպետ ունի իր ձեռագիրը։ Դե ճիշտն ասած ապրեցնում եմ, եւ շատ մեծ թերապիա է։ Ես նույնիսկ իմ անցած հարցազրույցում ես երբ որ ասեցի, որ դա թերապիա է, ինչ հատ հաճելի էր, երբ որ ինձ հետ կապ հաստատեց զոհվածի մայր, որ երբեք, երբևէ ասանագործությունով չի զբաղվել, բայց նա հասկացավ, որ իրականում դա իրան կփրկի։ Ինքը մանրակրկիտ աշխատանք է, շատ ժամանակատար աշխատանք է, բայց նաև ինչ որտեղ ինքը փրկություն է, որովհետև երբ որ դու աշխատում ես իր վրա եւ խորանում ես եւ անընդ լիովին տրվում ես այդ աշխատանքին, դու ինչ որ միտեղ ծրվում ես։ Եվ իհարկե ժառանգները շատ մեծ նշանակություն ունի, որտեղ մեր տատիկները եւ տարիներ եւս անընդ մեջ ասանագործությունը միշտ եղել է հայի ընտանիքում։ Գուցե ինչ որ ժամանակի առումով ինքը ինչ որտեղ բացակայել է, ինչ որ ընդհատումներ ա եղել, բայց ասանագործությունը, ձեռքի աշխատանքը ինքը միշտ եղել է շատ ճանաչելի, շատ գովելի։ Իմ ավակ որդին, երբ որ Մոսկվայում ծնվելա, իր ամբողջ օժիթը
գարված է եղել իմ կողմից, ասեղնագործություն է եղել, շատ գեղեցիկ, ամբողջ ծոնդատունը դեթե զարմացած էր, որ 98 թիվն է, եւ կա պատրաստի շատ օրիգինալ, շատ գեղեցիկ, ասենք միջուկներ, որ երեխային կարելի է մեջ դնել, բայց ես գերադասեցի մեր սովետական, ասենք ֆլանելու ադիալը ու այդ իր ծածկոցը, որպեսզի լինի ամբողջովին կապուտ գույնի ծաղիկներով, շատ գեղեցիկ ասեղնագործած, դրանով ես ինչ որ միտեղ փոխանցեցի իմ սերը, այդ կարգով էլ փոխանցեցի նպատակը աշխարհին հիշեցնել եւ հասցնել բոլորին, որ մենք կանք, որովհետև իմ աշխատանքները, ես նույնիսկ ազատ կարող եմ ինձ թույլ տալ ասել, որ նույնիսկ Ճապոնիայում էլ արդեն կան, ամենտեղ կան, ու ես շատ բավականին երկրների հետ եմ աշխատում, եւ գիտեք, ոչ թե ես հպարտանում եմ նրանով, որ դա իմն է, ավը հնդմեյթ, դա իմ լոգոն է, Ադելինա Վարդանի, ոչ, այ որ իրականում ինքը մեդին Արցախ է, նա դուրս է գալիս Արցախից, եւ մենք ամբողջ երկրին կարողանում ենք ցույց տալ, որ մենք կարող ենք արարել, ստեղծել եւ ցուցաբերել գեղեցիկը, դա էլ ինչ որ միտեղ մեր կողմից գրեթե հաղթանակա, մի փոքրիկ հաղթանակա մեր կողմից, որովհետև ես ոչ մի վարկյան չեմ պատկերացրել, որ ես պետքա իմ ձեռքերս իջացնեմ, հանձնվեմ, ոչ մի բան չանեմ եւ նստեմ չորս պատում, միայն լրահոսի միջոցով ապրեմ, ոչ, դա սխալ է, դա իմ ազգական կարծիքն է, նույնիսկ երբ որ այդ դաժան օրերը կար, նույնիսկ այդ ժամանակ ես հանգիստ չունեի, որովհետև ես աշխատում էի, օգնություն էի բաժանում պատերազմական օրերին մեր հայրենակիցներին, պահեստում, այդ ժամանակահատվածում, երբ որ արդեն իմ տղաս չկար, այս որդիս արդեն կորած էր, բայց ես նորից ու նորից միջև վերջի րոպեն հասցրեցի իր ավարտին այդ աշխատանքը, որովհետև ես հասկացա, որ դա այն փրկությունն է լինելու, նույնը եւ այս աշխատանքն է, եւ ես շատ շնորհակալ եմ բոլորից, ովքեր որ ինձ պատվիրում են, որովհետև պատերազմից հետո անմիջապես շատ-շատ պատվերներ ես ունեցի եւ Իսրայելից եւ նահանգներից, եւ ես հասկանում էի, որ դա ինչ որ միտեղ մի միջոց է, օգնության միջոց է, ինչ որ միտեղ, եւ ես շնորհակալ եմ շատ բոլորից, եւ շնորհակալ եմ նրա համար, որ իրանք իրանց աջակցություն են ցուցաբերել մեզ, ես փորձում եմ իմ գույների մեջ, աշխատանքի գույների մեջ ցուցաբերել եւ ցույց տալ լավը, կարեւորը, եւ հույս ունեմ, որ այս ամենը ասենց չի մնա, եւ ինչ որ միտեղ մենք նոր փուլ կունենանք մեր երկիրը, եւ իհարկե մեր մեջից այս ամենը չի դուրս գալու, դա հնարավոր չէ, որովհետեւ մեր կորցրած երիտասարդները, մեր երեխաները, մեր ընկերները, մեր շրջապատը, իսկ իրանք քիչ չէին, եւ բացի դա պարտադիր չի, որ ես իմ ընտանիքում պարտադիր կորուստ պետքա ունենայի, որ դրա համար ցավ ապրեի, ոչ, դա մեր ընդհանուր ցավն է, որտեղ այդ բոլոր երեխաները դա իմ երեխաներն են, բայց ես փորձում եմ նույնիսկ երբ որ ինչ-որ մի աշխատանք եմ կատարում, այդ վառ, այդ գեղեցիկ գույներով տամ ինչ-որ մի նոր կյանք, այդ նոր կյանքը իմ համար շատ կարևոր է, եւ ես հույս ունեմ, որ դեռ ինչ որ մի բարեփոխումներ ու դեպի լավը ինչ որ մի բան կլինի, հատկապես Արցախ աշխարհի համար։